Հայաստանում հարցված բնակչության 35%-ը խմիչքներից նախընտրում է գինին, 23%-ը կոնյակը, 21%-ը օղին, իսկ 11%-ը գարեջուրը։ Ի դեպ, հստակ տարբերվում են կանանց և տղամարդկանց նախասիրությունները։ Եթե կանանց 50%-ը ալկոհոլային խմիչքներից ամենաշատը նախընտրում է գինին, իսկ 25%-ը կոնյակը, ապա տղամարդկանց 35%-ը նախընտրում է օղի, 22%-ը կոնյակ և միայն 18%-ը գինի։ Տվյալները Wine & Wine հիմնադրամի հանրային կարծիքի 2021 թվականի հետազոտությունից են։ Ի միջայլոց, ինչպես ամեն ինչում, այստեղ նույնպես հասարակությունը կարծես հստակ տարբերակում ունի, թե որն է տղամարդկային և որը կանացի խմիչք։ Հարցվածների 87%-ը օղին համարում է արական խմիչք, գարեջուրը նույնպես արական է ըստ հարցվածների 72%-ի։ Ասում են, կոնյակը բնորոշ է երկու սեռին էլ, բայց մեկ է ավելի տղամարդկային, քան կանացի խմիչք է։ Մինչդեռ գինին ըստ հարցվածների 59%-ի կանացի խմիչք է, բայց ըստ 32%-ի կարծիքի համ արական է, համ էլիգական։ Խոսեցինք կարծրատիպերից, ուրեմն այս մեկն էլ նշենք։ Ըստ հարցվածների կեսից ավելի կոնյակը հարուստների խմիչք է, գինին ու գարեջուրը միջին խավի, իսկ օղին կարծես բոլոր խավերի համար է, այդ թվում աղքատների։ Հայաստանում հարցվածների 16%-ը միշտ ալկոհոլային խմիչք է օգտագործում բնության գրկում հավաքույտների ժամանակ, 15%-ը ռեստորանում, 12%-ը ընկերներից մեկի տանը հավաքվելիս, 10%-ը բարեկամներից մեկի տանը հավաքվելիս։ Հարցվածների 25%-ը ամսական մի քանի անգամ գինի է խմում, 19%-ը օղի, 18%-ը գարեջուր, իսկ 16%-ը կոնյակ։ Ամեն անգամ կանայք միջինը 2 բաժակ գինի են խմում, իսկ տղամարդիկ 3։